Ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը, որը ղեկավարում է անդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Վահե Հակոբյանն, արդեն ձևավորվել է։ ArmLur լրատվականը տեղեկացավ, որ հանձնաժողովի անդամ է նաև բանտարկության մեջ գտնվող Մխիթար Զաքարյանը, ով նույն խմբակցության պատգամավոր է, բայց կալանավորված։ Հիշեցնենք, որ օգոստոսի 4-ին վերակնիչ քրեական դատանը որոշել էր, որ մեղրի նախկին քաղաքապետ Հայաստան խմբակցության պատգամավոր Մխիթար Զաքարյանը կշարունակի մնալ կալանքի տակ Վարդաշեն քրեակատարողական հիմնարկում։ Զաքարյանը մեղադրվում է պաշտոնյակ կեղծիքի և պաշտոնյական լիազորությունները չարաշահելու համար։ Խոսքը համայնքին պատկանող արգելոցից հողատարածքի օտարման մասին է։ Հսկնչական կոմիտեի 2016 թվականից մեղրի ղեկավարած Զաքարյանը կազմակերպել է համայնքին պատկանող և վաճառքի ոչ ենթակա արգելոցի տարածքի վաճառքն իր մտերիմին։ Այս գործով մեղադրյալ է նաև Զաքարյանի նախկին տեղակալն ու քաղաքապետանի գլխավոր մասնագետը։ Հավելենք, որ ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ է նաև նույն խմբակցությունից Ռուսիմ Ստամբուլյանը։ ՔՊ խմբակցության պատգամավորից հանձնաժողովի անդամներ են Բաբկեն Թունյանը, Հովիկ Աղազարյանը, Կարեն Համբարձումյանը, Նարեկ Աղրամանյանը, Ծովինար Վարդանյանն ու Հայկ Ծիրունյանը։ Սոնա Գրիգորյան, ArmLur լրատվական։